Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, հանրայինի եթերում ենք, մոր և մանկան անկյուն հաղորդման շրջանակներում, մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ համար կաշխատեմ ես, Լուսի Քոչարյանս, և անպայման նշեմ, որ մեզ կարող եք լսել ARM Radio GTM կայքի օնլայն ռեժիմով, տեսագրություն ձայնագրությունները նույնպես տեղադրվում են այդ կայքում, մոր և մանկան անկյուն բաժնում։ Այսօր զրուցելու ենք երեխաների քնի խանգարումների հարցով խորհրդատու Աստղ Նադիրյանի հետ։ Ողջույն, Աստղ։ Ողջույն բոլորին։ Շնորհակալություն այս բարդ պայմաններում է ժամանակ տրամադրելու համար։ Այսօր փորձենք հասկանալ, թե ով է երեխաների քնի խանգարումների հարցով խորհրդատուն, որն ինչպես դու արդարացիորեն նշեցի, ռուսայինով կամ անգլերենով շատ ավելի հակիրճ և հասկանալի է հնչում, հայերենում ինչպես ամեն ինչ գրեթե ավելի երկարում է, մանրամասնվում է, և այսպես ով է այդ խորհրդատուն և որ դեպքում են ընդհանրապես մարդիկ մամաները այս դեպքում ավելի հաճախ դիմում այս խորհրդատուին։ Խնդրում եմ անգլերեն և ռուսերեն տարբերակներն էլ նշել, որպեսզի մամաները փնտրելիս համացանցում տեսնեն, թե դա կոնկրետ որ մասնագետն է։ Շատ հետաքրքիր հարց է, որովհետև Հայաստանում դեռ շատ նոր է և աշխարհում էլ կարելի ասել, եթե հաշվի առնենք, որ տարբեր մասնագիտություններ ունեն հազարամյակների պատմություն անգամ, սա ընդամենը 10-15 տարի կյանք ունեցող մասնագիտություն է և ակունքները գալիս են հիմնականում արևմտյան երկրներից, մասնավորապես նահանգներից, այստեղ իրենց ասում են child sleep consultant, ռուսերենով կոնսուլտանտ բայց դիեցկը մուսնու, և իրենք մենք հիմնականում աշխատում ենք երեխաների վարքային քնի խանգարումների հետ, այսինքն եթե օրինակ երեխան ունի որևէ ֆիզիոլոգիական խնդիր, եթե երեխան ունի քնի հետ կապված արդեն կլինիկական խանգարումներ, օրինակ ինչպիսիք են քնի լուսնոտությունը կամ գիշերամիզությունը, հա, որոշակի տարիքից հետո, դրանք արդեն ավելի նեղ մասնագետների, բժիշկների աշխատանքն է, իսկ թե ինչպես վարքային, դրանք կոչվում են վարքային ինտերվենցիան է, շատերը գիտեն դրանք որպես sleep training եւ այլն, բայց դա շատ ընդհանուր է վերցրած, դրանք ընդհանուր կոչվում են վարքային ինտերվենցիաներ, երբ փորձում ենք երեխայի բնականոն ռիթմը հասկանալ, ռիթմին համապատասխան ռեժիմ ձևավորել, նաեւ հաշվի առնելով տարբեր մշակույթների առանձնահատկությունները, արդեն կազմակերպել նաեւ երեխային քնածնել ընթացքը, օրինակ մշակույթներ կան, որտեղ համատեղ քունն է, հա, նորմալ մշակույթներ էլ կան, որ ընդունված է, որ երեխան օրինակ քնի նույն սենյակում, բայց առանձին մահճակալի մեջ կամ առանձին սենյակում, այսինքն ըստ դրա արդեն մենք կատարում ենք վարքային միջամտություն և օգնում ծնողին, որ հասնի այն արդյունքին, որը ինքը ուզում է, մաքսիմալ ոչ ստրեսային և ծնողին և երեխային խնայող մեթոդներով։ Բացի այդ, այսօրվա մեր կյանքը շատ է փոխվել և ընդհանուր, որ նայում ենք քնի տևողության նորմերը, երեխաների քնի ընդհանուր տևողությունը և այլն, դրանք ժամանակի ընթացքում շատ կրճատվել են, և նաև մեռիկն է, լուսային աղտոտումն է ավելացել, այսինքն երեխաները 10 տարվա համեմատ սկսել են շատ ավելի ուշ քնել, և դա բնականաբար դեռ չկան երկարաժամկետ հետազոտություններ, բայց որոնք էլ կան, նշում են, որ ռեժիմի, ռիթմի խախտումները բերում են վատ հետևանքների, սկսած կենտրոնացումից, հոգեբանական տարբեր խնդիրներից, վերջացրած ճարպակալումով և նաև շաքարային դիաբետի և քաղցկեղի հակվածությամբ։ Սրանք բոլորը քնի հետ են կապված։ Եվ դրա համար էլ Աստղ մեր ծնողները և հատկապես տատիկ-պապիկները, երբ լսում են, որ ահա կա այսպիսի մասնագիտություն, բառացիորեն շոկի մեջ են ընկնում, որ մեր ժամանակ երեխան պարզապես քնում էր, նույնիսկ մեր սենյակում էր քնում կամ կիսամութ վիճակում կամ աղմուկի տակ, երևի այն ժամանակվա աղմուկն էլ մեր այսօրվա աղմուկին նման չէր, և էկրաններն էլ այդքան շատ չէին, կարծում եմ այս տարբերությունների արդյունքում է, որ մեր տատիկ պապիկները պարզապես չեն կարողանում պատկերացնել, ինչու կան այսօր այդքան տարածված քնի վարքային խնդիրներ, այդ ինչն է այդքան գլխիվայր փոխվել,
Չնայած դե նրանք էլ տեսնում են, որ այսօր երեխաները շատ վաղ տարիքից արդեն ծանոթանում են էկրանի եւ այդ արհեստական լույսի շատ աչքերին մոտ մեջը մտած բառացիորեն, փաստորեն աստղ, եթե հենց էկրանների շատությանը անդրադառնանք, ես ինձ մոտ նշել եմ, որ ամենահաճախ հնչող հարցերից մեկը դա է՝ օրվա ընթացքում էկրանին հետ շատ առնչվելը ազդում է քնի որակի, տևողության ընթացքի վրա։ Իհարկե ազդում է, ոնդ որում ոչ միայն էկրանները, նախքին կյանքից կուզեի նաև նշել, որ մենք մեծացել ենք այնպիսի ժամանակ, երբ երեկոյան լույսերը անջատում ենք հիմնականում եւ ավելի մութ էր լինում։ Հիմա երբեմն երեկո ցերեկ տարբերությունը լուսային առումով էլ շատ չի տարբերվում եւ երեխան միանգամից վառ սենյակից գնում է քնելու մութ սենյակ եւ մելատոնին չի հասցնում արտադրվել։ Էկրանները իրենց հերթին։ Ինչ է մելատոնինը, խնդրում եմ սա էլ հիմա մանրամասներ, որովհետև լիքը մամաներ կան, որ առաջին անգամ լսեցին այս բառը։ Դա քնի հորմոնն է, այսինքն մենք ունենք տարբեր հորմոններ, որոնք պատասխանում են մեր օրգանիզմի տարբեր ընթացքների համար։ Շատերին հայտնի այսպես սթրեսի հորմոնը, որը օրինակ շատ հաճախ կապվում է հենց այդ sleep training կոչվածի հետ, կորտիզոլը արթմնության հորմոնն է, այսինքն այն օգնում է մեզ արթնանալ, արտադրվում է դեպի լուսաբաց։ Իսկ մելատոնին արդեն օրվա վերջում, երբ օրգանիզմը հոգնում է, մթության հետ միասին ավելի շատ է արտադրվում եւ օգնում է, որ մենք անցնենք քնի խորը ֆազաների միջոցով։ Երբ մելատոնինը քիչ է լինում, մենք ավելի դժվար ենք գնում քնի այն ամենախորը փուլերը։ Իսկ մակերեսային քունը ինքնին այնքան վերականգնող ու այնքան ուշ տվող չէ, որքան լիարժեք բոլոր փուլերի միջով ածնող քունը։ Իսկ էկրանները մելատոնին ունեն կապույտ լույսը կոնկրետ, անգամ խաղալիքներ եթե լինեն սենյակում սպիտակ լույսով, կանաչ կամ կապույտ, դրանք եւս երեխան գիշերվա մեջտեղը եթե արթնանում է եւ այդ լույսն է տեսնում, մելատոնինը շատ փխրուն հորմոն է եւ արդեն երեխայի մոտ միկրոարթնացումը դառնում է ավելի մեծ արթնացում եւ երեխան եթե կարող էր ընդամենը պատտվել մի կողմ եւ քնել, նույնը եւ մենք մեծահասակներս, ինքը իրեն ժամանակ եւ ջանք է հարազեշտ լինում, որ ինքը մի անգամ էլ փորձի հետ քնել։ Երբեմն մեծահասակների մոտ էլ, հա, եւ հեռուստացույց է լինում սենյակում, վրայի այդ լույսը, որ բարված է լինում, նաեւ չեն պատկերացնում, որ դա կարող է օրինակ իրենց գիշերային հաճախ արթնացումների պատճառը լինել։ Իսկ էկրանները բացի այդ լույսի գործոնից, երեխաների համար հոգեբանորեն են գրգռիչ։ Կան զգայուն տիպի երեխաներ, որ սյուժեն, օրինակի, քանի որ երեխաների քնի մեծ մասն անցնում է մակերեսային փուլում, իրենք շարունակում են ինֆորմացիան գիշերվա ընթացքում էլ դեռ վերամշակել, մարսել եւ օրինակ մուլտֆիլմի որևէ կադրը, որը ցերեկվա ընթացքում մեզ թվում է, թե երեխան նայել է անցել է, կարող է գիշերային մղձավանջի կամ գիշերային անհանգստության պատճառ դառնալ։ Դրա համար մենք երբեմն մոռանում ենք, որ երեխաների համար այդ արագ-արագ փոփոխվող գունավոր պատկերները դեռ իրենց նյարդային համակարգը չի կարող մարսել։ Եվ նաև շատ մասնագետներ խորհուրդ են տալիս 3 տարեկանը մինչև մաքսիմալ խուսափել էկրաններից, բայց անգամ եթե օրինակ կան, հա, 2-ից հետո եւ այլն, երեխան ամեն դեպքում տեսնում է միացված հեռուստացույց, գոնե անել դա մինչև քնելուց առնվազն մի ժամ առաջ եւ ուշադիր հետեւել մուլտֆիլմերի սյուժեներին, որտեղ եթե երեխաներ կան, ում վրա անգամ հեքիաթի սյուժեն է գիշերային արթնացումների, վախերի, մղձավանջների պատճառ լինում, պատկերացրեք մուլտֆիլմը, որը այսպես արագ-արագ փոփոխվում է ու մայրիկը երեխայի կողքը չի, որ այդ պահին բացատրի, օրինակ, ինչ եղավ, ինչ տեղի ունեցավ։ Գոնե հեքիաթը հնարավոր է այսպես երկար վերլուծել, հարցեր տալ։ Իսկ մուլտֆիլմ այդ մեզ չի տալիս, ու պլյուս այսօրվա դրությամբ YouTube-ի ալիքները, որտեղ կա այդ մեխանիկորեն վիդեոներ փոխելը, շատ վտանգավորային առումով, որ մենք երբեմն չենք կարողան վերահսկել, ինչ կարող է տեսնել երեխան, ու դա կարող է շատ երկար գիշերային վախերի պատճառ լինել։ Ես այստեղ եւս մի բարդություն նշեմ, որ մենք հիմա խոսեցինք խոսքի հապաղում չունեցող եւ ամեն ինչ արտահայտող, գոնե վախը արտահայտող երեխաների մասին, բայց չմոռանանք, որ այսօր շատ են եւ
չգիտես ինչի, նաև շատանում են քանակով այն երեխաներն, ովքեր ուշ են խոսում, բարդ են խոսում, քիչ են խոսում, ունեն խոսքի հապաղում, և պատկերացնենք, թե այս երեխաների համար ինչ դժվար է լինելու որևէ կերպ արտահայտել էմոցիաները, ասել, փոխանցել մամային, որ ինքը վատ երազ է տեսել, այնպես որ հատկապես այս երեխաների համար խնդրում ենք մամաներ մենակ չթողնել էկրանների առաջ և կողքից այսպես մեկնաբանի պես ներկայացնել, ինչ է կատարվում էկրանին։ Դա նաև երևի միակ կարուցողական ձևն է։ Միակ տարբերակն է, ահա։ Միակ տարբերակն է, անվնաս։ Մենք շատ խոսեցինք, ավելի ճիշտ եթերը սկսեցինք ավելի տարբեր խնդիրներից, մելատոնինի, էկրանի, լույսերի և այլնի, և հենց քեզ էլ աստղ ներկայացրել եմ որպես երեխաների քնի խանգարումների հարցով խորհրդատու, բայց հստակ գիտեմ, որ դու նաև համագործակցում ես մամաների հետ, երբ դեռ առանձնապես որևէ լուրջ խնդիր չկա քնի հետ կապված, այսինքն քեզ շատ դիմում են հենց սկզբից երեխայի լավ քնի պայմաններ, ռեժիմ ստեղծելու հարցերով։ Այ, օրինակ, երեխան ծնվել է, արդյոք հնարավոր է հենց սկզբից քնի ռեժիմ սահմանել։ Շատ մամաներ, մամաների ճնշող մեծամասնությունը առաջին օրից տարապում է այս հարցի շուրջ, չվախենամ այս բառը հնչեցնել, բայց իրոք այնքան են տարապում, նրանց թվում է, որ երեխան 7 օր հետո, 10 օր հետո պետք է արդեն քնի գրաֆիկ ռեժիմ ունենա, և շատ տանջվում են, եթե որն է, բնականաբար դա չի ստացվում սկզբի օրերին։ Հիմա լսենք քեզ որպես մասնագետի, հնարավոր է թե ոչ սահմանել հենց առաջին օրերից քնի ռեժիմ։ Իսկապես շատ-շատ նորաթող մամաների հարցն է, և օրինակ հիմա, որ մենք այսպիսի եթերներ ունենք, բլոգ կա, որտեղ տարբեր նյութեր են տեղադրվում, հաճախ եմ ստանում նամակներ, որ օրինակ ասում են, գիտեք, ծնված օրից հետևել ենք, ու շատ հեշտ է, շատ լավ է, այսինքն նման երեխաները ավելի նման ծնողներով, ովքեր տեղյակ են, ինչ է սպասվում, ոնց է փոփոխվում, ավելի հեշտ են անցնում այդ ճգնաժամային փուլերի միջով և այլն։ Կյանքի հենց սկզբից նրանք գիտեն նաև, որ չկա ռեժիմ, և գիտեն երեխայի հոգնածության նշաններին հետևել, այսինքն մենք կյանքի սկզբում, երբ երեխան ծնվում է, մեր ամենամեծ նպատակը, խնդիրը երեխայի հետ ամուր կապ ձևավորելն է, որտեղ քունը ինքնին սեպարացիա է մայրիկից, բաժանում է, ամենաերկար բաժանումն է հաճախ օրվա ընթացքում, և երեխայի մոտ որքան ամուր է կապվածությունը ծնողի հետ, որքան նա հանգստացած է, քնի պակաս չունի, կուտակված հոգնածություն կամ, հա, այսպես ասած, երբ երեխան շատ երկար է արթուն մնում, և նման դեպքում օրինակ երեխան էլ ավելի հեշտ է ադապտացվում, ինքը իր ռեժիմը սկսում է թելադրել, այսինքն երեխան ծնվում է դեռևս անօգնական, մենք առաջին 3-4 ամիս ունենք արգանդից դուրս զարգացող 4-րդ եռամսյակ ապրող երեխա, և ունենք նորաթուխ մայրիկ, և այստեղ շատ կարևոր է, որ մայրիկը կարողանա երեխային ըստ պահանջի տալ և կերակրումը, և ջերմությունը, և սիրելը, և միևնույն ժամանակ կարողանա հետևել, օրինակ ինչքան ժամանակ անցավ, ինչքան ժամանակից է հոգնածության նշաններ ցույց տալիս, որ դիրքով է ավելի լավ քնում, որ օրինակ հիմա աշխատում եմ գրքի վրա, և այնտեղ այս բոլոր խորհուրդները այսպես փորձել եմ ներկայացնել, որովհետև ծնված օրից, երբ կարգավորում ենք, միշտ ամենահեշտն է լինում, օրինակ երեխային փորձել հանգստացնել աստիճանաբար, զգալով ամենահեռվից, օրինակ սկզբից ձայնով, հետո շոյելով, հետո նոր անցնել, օրինակ օրորելուն, կերակրելուն և այլն, և այդպես երեխային փոքրուց սովորացնել տարբեր ձևերով հանգստանալ։ Սա նման է նրան, օրինակ երբ երեխային ծնված օրվանից տալիս ենք ծծակ, հա, օրինակ ծնողներ կան, որ ծծակը համարում են փրկություն, և երեխան բացի ծծակից կամ բացի կրծքից այլ ձև հանգստանալու չգիտի, չունի պարզապես, նման դեպքերում արդեն կախվածություն է առաջանում, արդեն հետագայում, երբ ծնողը ցանկանում է սա կոտրել, ավելի դժվար է լինում, իսկ երբ փոքրուց երեխան օրինակ սովոր է, որ մայրիկ ուղակի կարող է գրկել հանգստացնել, արդեն դա էլ է իր համար հանգստանալու ձև, երբ մայրիկը կարող է կողքին պարկել, փորի կշոյել և այլն, դա էլ է հանգստանալու ձև, կամ օրինակ կարող ենք մի
րոպե ականջ դնել եւ տեսնել երեխան ինչպես կարող է պատտվում է, կարող է թաթիկներով սկսում է խաղալ եւ նաեւ ինքնը հանգստանալու այսպես սերմերն ենք դնում։ Եվ նույն ժամանակ չենք պահանջում երեխայից, որ ինքը այս ամենը չանի։ Մենք պարզապես առաջարկում ենք, փորձում ենք, միևնույն ժամանակ չմոռանալով պահանջի մասին։ Օրինակ առաջ նորածին երեխան կարող է ուտել ժամը 1, կարող է ուտել կես ժամը 1, բայց դեպի 4 ամսական մենք արդեն տեսնում ենք որոշակի օրնաչափություն, օրինակ մաման սկզբից մի ժամ առաջ է կերակրել, արդեն 3 ամսական է երեխան, ու գիտի, որ երեխան լավ կերել է, երկու կողմից էլ դատարկել, եւ օրինակ փորձում է լաց լինելից այլ ձև հանգստացնել, գրկում է, շոյում է, եւ տեսնում է, ըհը, փաստորեն արդեն մի ժամ ինքս չի սովածանում, կարող եմ այլ ձևով քնածնել կամ կարող եմ այլ ձև հանգստացնել։ Ну այդպես կամած կամած մենք գալիս ենք ինչ-որ ռիթմի, ինչ-որ գրաֆիկի, այսպես էլ երեխայի ու մայրիկի սիմբիոզն է, թե ինչպես մայրիկը սովորում է կարդալ, տարբերել սովի նշանները, քնկոտության նշանները, ձանձրույթի նշանները, վախի, բոլոր այս նշանները երեխան արտահայտում է լացով։ Եվ եթե բոլոր լացերին մենք նույն ձև արձագանքենք, բնականաբար չենք հասկանա հիմա վերջը մեր երեխան ինչ էր ուզում։ Կարող է պարզապես օրինակ բոդին կամ կոշիկը կամ ինչ-որ մի բան սեղմում էր, հարմար չէ եւ ընդհանրապես դա էր պետք ուզել։ Շոկում էր կամ մրսում էր հակառակը։ Այո, իսկ ռեժիմի մասին հենց դա է, որ ռեժիմ դեռ չկա, մենք պարզապես այսպես հետևում ենք, տեսնում ենք 40 րոպեն մեկ է քնում, հետո ժամուկեսը մեկ սկսի քնել, եւ դեպի 6 ամսական նոր մենք արդեն ունենում ենք ռեժիմի այսպես նախնական օրակարգային ձևը։ Իսկ մինչ այդ ընդհանրապես այսպես փորձում ենք տեսնել մեր երեխան կոնկրետ նորմայի մեջ ինչքան է կարողանում արթուն մնալ, եւ ըստ այդ արդեն կազմակերպում ենք իր օրը։ Այստեղ շատ անհատական է երեխակա, որ կարող է 45 րոպեն մեկ քնել, երեխակա, որ մի ժամը մեկ, եւ այս 15 րոպեն կարող է էական տարբերություն տալ քնածնելու պրոցեսում։ Նաեւ դեպի 5-6 ամսական արդեն ես էլ իմ փորձից եւ շատ մամաների հետ շփվելով նկատում ենք, որ երեխային հնարավոր է դառնում այնքան զբաղեցնել երկու քնելու արանքներում, որ այդ փոքրիկ 10-15 րոպեները միանան, կուտակվեն եւ քնելիս վերածվեն 1.5 ժամի, ամբողջական ասենք 2 ժամի, եւ թե չէ հակառակ դեպքում ստացվում են հիմնական բողոքը, երբ արդեն երեխան 6-7 ամսական է, բայց օրական դեռ 3 անգամ են, հա, կարծես թե այդ տարիքում քնում, թե արդեն 2 6 ամսականը դեռ 3 անգամ, բայց 6-ից արդեն լինում է, որ անցնում են 2-ի։ Այստեղ նայում ենք ցերեկայինների տևողությունից։ Եթե 2 անգամ լիարժեք երկար քնում է երեխան եւ կարողանում է արդեն դեպի 2.5-3 ժամ արթուն մնալ, արդեն իրեն 2 ցերեկայինը լրիվ բավարարում են։ Բայց եթե օրինակ դեռ առաջին ցերեկայինը երկար է, երկրորդը կարճ, դեռ երրորդը քնածնում ենք այնքան, մինչեւ այդ ժամանակը էլի մեծանա, ու որպեսի գիշերվանից առաջ երեխան շատ երկար արթուն չմնա։ Շատ հաճախ խնդիրը հենց այստեղ է լինում, որ երրորդից հրաժարվում են, բայց երեխան չի դիմանում։ Հա, դեռ չեն մեծացնում, այսինքն են 2-ի արանքում ժամանակը քիչ են պահում, ու դեպի գիշեր ստացվում է մոտավորապես 2 անգամ ավել, քան օրինակ առաջին 2 ցերեկայինների մեջ։ Երեխան երհոգում է, երկուսերը հիստերիկա, լաց, գիշերային շատ արթնացումներ, իսկ ընդհանրապես պետք է ոնց որ ավելի համաչափ բաշխել ժամանակը։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ենք երեխաների քնի խանգարումների հարցով խորհրդատու Աստղնադիրյանի հետ, եւ այսօր երեխաների տարբեր տարիքների քնի հետ կապված տարբեր հարցեր ենք քննարկում։ Ինչպես է գրագետ համադրել կրծքով կերակրումն ու քունը։ Ես գիտեմ, որ սրանք անբաժանելի են, այսօր էլ մենք անընդհատ բոլոր մանկաբույժների, ԿԿ մասնագետների կողմից խրախուսում ենք իհարկե կրծքով կերակրումը, խնդրում ենք հրաժարվել, որքան հնարավոր է ողջամտության սահմաններում հրաժարվել ԿԽ-ից, ծծակից եւ նախընտրությունը տալ կրծքով կերակրմանը, բայց նաեւ անընդհատ նշվում է, որ մինչեւ 6 ամսականը հատկապես երեխան կրծքով կաթի իրավունք ունի ճակերտավոր ըստ պահանջի, ու մի քիչ բարդություններ են առաջանում քնելու հետ կապված,
այ կրծքով անպայման քնեցնել, թե կարելի է նաև առանց դրա քնեցնել, եթե երեխան քնի ընթացքում է կուրծք ուզում եւ դրա պատճառով զարթնում է, ստացում է, որ հարամ եղավ, այսպես ասած, ամբողջ քունը։ Ինչ ես դու խոր տալիս այստեղ անպայման կրծքով քնեցնել, կողքը պարկել, հետը քնել, որպեսզի ընթացքում կկնապահովի եւ երեխան դրա պատճառով չզարթնի, այստեղ ինչ խնդիրներ են հանդիպում։ Դեպքերը շատ տարբեր են, օրինակ լինում է, որ երեխայի մոտ հիմնականում 3 ամսականից հետո լակտացիոն կրիզ, հայ ճգնաժամն է լինում, և երեխան երբ կրծքից հրաժարվում է, բնականաբար այստեղ մենք առաջնային շեշտը դնում ենք կրծքով կերակրումը պահպանելու և վերականգնելու վրա, և օրինակ նման դեպքերում մասնագետները խորհուրդ են տալիս արդեն համատեղ քուն երեխան անդադ կրծքին լինի, և արդեն ասոցիացիան ուժեղ ձևավորվում է, բայց այստեղ մենք էլի շեշտը դնում ենք նրա վրա, որ մենք պետք է ԿԿ-ն պահպանենք, փորձենք մաքսիմալը անել, որպեսզի դա լինի։ Նման դեպքում արդեն քունը մի փոքր երկրորդ պլան է ընկնում, և դա նորմալ է, և շատ մայրիկներ կան, որ օրինակ երբես երեխայի հետ քնում են և կծված ինչ-որ մահճակալի տարածքների վրա կամ հենց նույն անկողնում անվտանգ քնի կանոնները պահպանելով, և չեն զգում երեխան, քանի անգամ կերավ գիշերը և այլն։ Բայց ամեն ծնող չէ բնականաբար այդպես, կան նաև շատ մակերեսային քնող ծնողներ, ովքեր այս փուլը բնականաբար հաղթահարում են, բայց օրինակ հետո ուզում են առանձնացնել։ Կրծքով կերակրումը ըստ էության լավ քնին չի խանգարում։ Ես որ ասում էի, որ փորձում ենք երեխայի նշանները եւ այդ պահանջը հասկանալ, հենց դրա մասին ասում։ Երեխան միշտ չի, որ ունի հենց կաթի կարիքը, մայրիկի ջերմությունը եւ մայրիկի գիրկը կարելի է ստանալ նաեւ առանց կաթ։ Օրինակ, եթե մենք գիտենք, որ երեխան քաղցած չի եւ ընդհանրապես ուզում է գրկել, մայրիկի գրկելը, մայրիկի շոյելը, սիրելը նույնքան ուժեղ է եւ նույնքան հանգստացնող կարող է լինել, եթե մենք երեխային դա տալիս ենք։ Եվ լինում է նաեւ, որ օրինակ մայրիկը ցերեկը զբաղված է լինում կամ աշխատանքի է դուրս գալիս կամ այլ երեխաներ էլ ունի, եւ ցերեկը կերակրումները քիչ են լինում պահանջվածից, հատկապես կտրուկ աճերի փուլում, որ 6 ամսականը հենց նման շրջան է օրինակ, երբ երեխան սննդի կարիք ավելի շատ է ունենում եւ բնականաբար ցերեկը չստանալով անհրաժեշտ կալորիաները, դրանք տեղափոխվում են գիշեր։ Եվ այստեղ արդեն կարևոր օրինակ մտցնել լրացուցիչ կերակրումներ օրվա ընթացքում, կերակրում առաջարկել ոչ միայն քնելուց առաջ, այլ նաեւ արթնանալու ժամանակ, որ երեխան ասոցացնի կերակրելը ոչ միայն քնելու, այլ նաեւ օրինակ մայրիկի հետ ուղակի արթնանալու հետ։ Չենք սերմեր են, որոնցից հետո լավ և օգտակար հմտություններ է երեխան ձևավորելու։ Եվ բացի այդ մայրիկին էլ դժվար չի լինի հետագայում կրճատել, ես ունեցել եմ ինձ հետ աշխատած այդպես ծնողներ էլ, ովքեր պահպանել են կերակրելը քնելուց առաջ և միայն ճիշտ ռեժիմով, ճիշտ ռիթմը դասավորելով երեխան կրծքով քնելը և ոչ մի գիշեր օրինակ ունեցել է մինիմալ քանակով արթնացումներ, այս դեպքեր էլն են լինում։ Իմ աղջիկն էլ այդպես եղել է, քնա և ինքնուրույն է քնել և կրծքին է քնել, բայց որոշակի տարիքից արդեն քնում էր ամբողջ գիշեր, կերակրումները այսպես աստիճանաբար իրենք իրենցով դուրս եկան, որտեվ անգամ գիշերվա ընթացքում, եթե նայենք, ինչ-որ օրինաչափություն կա, որ երեխաները հիմնականում այդ նույն ժամերին են արթնանում, և երբ մենք երեխայի ռիթմը այդպես պահում ենք հենց հունի մեջ, տեսնում ենք ինչքան հեշտ է լինում, մոտավորապես նույն ժամերն են, մոտավորապես նույն արթնացումներն են, և դրանք աստիճանաբար օրինակ հանելը։ Եթե ամփոփեմ, կասեմ, որ կրծքով կերակրումը ոչ մի կերպ չի խանգարում քնին, եթե հատկապես, եթե կազմակերպված է ճիշտ, այսինքն այստեղ ֆանատիզմից խուսափում ենք, և այն ֆանատիզմից, որ կուրծքը խանգարում է քնին, և այն ֆանատիզմից, որ չգիտեմ, հա, որ երեխան հենց միայն դրա կարիք ունի։ Երեխան կարիք ունի հանգստացած ջերմ մայրիկի, եթե մայրիկը ամբողջ օր երեխան կրծքին բերանը լինի, բայց ինքը դրանից լինի նյարդային, այդ գործընթացը իրեն ոչ մի հաճույք չպատճառի, երեխան այդ նյարդայնությունը զգալու է և դրանից էլի լարված է լինելու, և գիշերները նաև դրանից է արթնանալու, այսինքն կստացվի մեզ մոտ փակ շղթա, և մայրիկը նման դեպքերում օրինակ կարող է հակված լինել ընդհանրապես կրծքով կերակրումից հրաժարվել,
գիշերը քնելու համար, իսկ դա ինստում են ամենավերջին բանն է, որ կարելի անել, կարելի պահպանել եւ նա դժվար, բայց աշխատ ոչ մի բան հեշտ չի դրվում, դա էլ է աշխատանք, բայց արժի, այսպես ասած, երկու երնեքն էլ պահել, եւ իմ աշխատանքը հիմնական հենց դա է, դրա վրա է մասնակցություն գտնել, այո, քանի դեռ խնդիրները չեն վերածվել, ասենք, լուրջ բժշկականի եւ մնում են խորհրդատուի շրջանակներում, ինչպես հասկանում ենք, դու հենց նախաբժշկական, նախա առողջական խնդրի փուլում ես օգնում մամաներին, երբ դեռ ուղակի վարկ ժամեր մի քիչ հոգեբանական պահեր տրամադրվելու նախընտրությունների հարցեր կան։ Հիշեցնեմ, որ զրուցում ենք երեխաների քնի խանգարումների հարցով խորհրդատու Աստղնադիրյանի հետ մոր և մանկանանկյուն հաղորդման շրջանակներում, եւ մի այսպիսի հարց Աստղ, դու եթերի ամենասկզբում նշեցիր, որ տարբեր երկրներում, տարբեր մշակույթ ունեցող հասարակություններում երեխան քնում է տարբեր տեղերում, տարբեր ձևերով, կամ ծոցը, կամ կողքը, կամ լրիվ այլ սենյակում, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ կա օբյեկտիվ նախընտրելի ճիշտ տարբերակներ, ո՞րն է դա, ի վերջո ծոցը, թե ոչ ծոցը, եթե ծոցը կարևոր է, օրինակ հոգեբանները պնդում են, որ ծոցը շատ կարևոր է երեխայի պինդ հոգեկան լավ վիճակի, նյարդային լավ համակարգի համար, մինչև որ տարիքը ծոցը և որ տարիքից արժե արդեն նաև սովորեցնել երեխային, ահա այդ առանձին ինքնա կազմակերպելու, ինքնա կառավարվելու, ինքնա հանդարտվելու հմտությունը և առանձին քնելու ունակությունը, որ տարիքից կարելի է։ Այստեղ սա այն հարցերից է, որ էլի օբյեկտիվ այսպես իրականություն չկա, որտեղ էլի ամեն ծնող գտնում այն ոսկե միջինը, այսինքն այստեղ էլ ոսկե միջին, ոսկե օպտիմալի կանոնն է, դեռ հույն փիլիսոփաների կողմից գովերքված, դա երևի մեր կյանքի բոլոր ոլորտներին է վերաբերվում, նույնը այս ոլորտին, որ տեսեք, երեխային կարևոր է մայրիկի գիրկը, երեխաներ կան, ում ցերեկը մայրիկի գրկում լինելը, ում հետ մայրիկի կապը ցերեկվա ընթացքում լրիվ բավարար է, կան գերզգայուն երեխաներ, ում այդ կապը քիչ է, ովքեր ամենափոքր գրգռիչներից էլ դա կլինի այգում ինչ-որ մի ժամանակ մայրիկից կտրվել, դա կլինի մայրիկը, որ կողքի սենյակ գնաց, դրանք բոլորը ինքը սենց ավելի տրավմատիկ ու շատ ավելի բուրն է արձագանքում և այսպես գրկին կպած է լինում, բնականաբար այս երեխայի պահանջը արդեն ուրիշ է, հիշում եք, որ ասում եք կյանքի առաջին 3-4 ամիսներն են շատ կարևոր, որպես կանոն այս շրջանում մայրիկով լիացած, մայրիկով հագեցած երեխաները շատ ավելի հեշտ են կամաց-կամաց բաց թողնում մայրիկին, որովհետև վստահությունը երբ կա, երեխային հեշտ է ավելի բաց թողնել, երբ նա գիտի, որ մայրիկը դուրս եկա, բայց մայրիկը հետ կգա, երբ երեխան գիտի, որ գիշերը ինքը ապահով է, ինքը հանգիստ է, ինքը կարող է նաև այլ սենյակում էլ քնել, օրինակ կանչել, գնալ, գալ, ինքնահանգստանալն էլ կարող է, երեխաներ կան, որ իրենք իրենցով 4 ամսականից հետո արդեն ցույց են տալիս։ Այո, կան այդպիսի մամաներ, ասում են, որ հավատը չի գալիս, բայց դե փաստ է, տեսնում ես երեխաներ տարիքից առանձին։ Ինքը ինքն է եղել, ինքը մինչև սովորել է, բայց սկզբի երեխան։ Նախանձում եմ ես ձեզ բոլորիդ։ Բայց ինքը մեծացել է իմ գրկում, այսինքն առաջին 3-4 ամիս օրեր են եղել, որ 2 ժամ իրեն գրկած ես նստած եմ եղել, ինքը իմ գրկում քնում է այդպես հանգիստ, ես էլ իր հետ հանգստանում էի, քան ես 3-4 ամիսը վայելել եմ իրեն ամեն կերպ, ու հետո ինքը սկսեց ուղակի գրկում տծքին այդպես չեր քնում, որոշեցի, որ դեռ նոր էի ուսումնասիրում այս թեման, ու որոշեցի փորձել, բա մեր ռիտուալը քնի ծեսը արեցի, իրեն հանգստացրեցի, այսպես երգեցի, երգը մտնացրեցի, պարկացրեցի, ու քնացի դրան մոտ տեսադաշտից դուրս, տեսնեմ ինչ կլինի, ու զարմացա, բայց կներ ինքը իրանով, ու տեսեք հենց այստեղ այդ ալիքը բռնելու պահն էր, ու որովհետև ինքը լիացած էր, ամբողջ օրը մենք միասին էինք, այստեղ կան օրինակ աշխատող մամաներ ու արևմտյան երկրներում հատկապես, մեզ մոտ էլ չնայած, հա, այս Հայաստանում էլ այստեղ խնդրեմ նշել, թե այժմ դու որ երկրում ես, որովհետև երբ մենք եթերներ էինք անում, դու այստեղ էիր և հիմա Հայաստանում ես։
Մենք հիմա Բեռլինում, Գերմանիայում աշխատանքային ընտանեկան գործուղման, բայց աշխատում եմ, դեռ մերոս հետ եմ աշխատում հայ, այս հայ մեջ, մամաների հետ մի մի խոսքով ոգով կապի մեջ ես։ Այո, բնականաբար։ Օրինակ, այստեղ է շատ ուրիշ է, այստեղ հոլիստիկ էսպես մոտեցումն է։ Երեխաները եւ անկախ են, եւ միևնույն ժամանակ շատ ծնողները ներառված են երեխաների զարգացման մեջ։ Այսինքն, այստեղ երեխաները եւ ինքնուրույն են, ինչ որ ասում են, բայց միևնույն ժամանակ, երբ ծնողը երեխայի հետ խաղում է ամբողջությամբ։ Խաղահրապարակում չեք տեսնի հեռախոսի մեջ մտած ծնողների կամ նույն այն որ տարբեր միջոցառումների ժամանակ ծնողները զբաղվում են երեխայի եւ երեխային հենց այս կենտրոնացած ու ներառված ուշադրությունն է պետք։ Մենք երբեմն չենք նկատում, բայց երեխան ուզում է մեր գրկում քնել, որտեղ ցերեկը իրան ինչ-որ բան չի հերիքում։ Դրա համար փորձում ենք այդպես բալանսավորել եւ օրվա ընթացքում ապահովել դա, որ արդեն գիշերը որոշենք երեխային որն է ավելի լավ։ Ամեն դեպքում ամեն ծնող ինքն է որոշում։ Այսինքն ցերեկը, ճիշտ ենք հասկանում, խաղի, տարբեր զբաղմունքների ժամանակ ծնողից կշտանալը, այսպես բառով ասեմ, հագենալը, կշտանալը կարող է շատ լավ երաշխիք լինել, հետո գիշերվա լավ, անկախ, ինքնուրույն, առանձին քնի։ Այո, որտեղ երեխան վստահում է ծնողին, եւ օրինակ ծնողներ կան, որ 2-3 տարեկանին մոտ, երբ արդեն կարող են բանակցել, խոսել, օրինակ այս տարիքում հենց այդ վստահությունը շատ մեծ դեր է խաղում, որտեղ երբ ծնողը ասում է՝ մի ոպե մի հատ գնամ քթալը լվանամ գամ քեզ մոտ, օրինակ սկսում ենք այսպես փոքր քայլերից, հա, երեխան գիտի մաման, որ դուրս եկավ, կլվանա ու հետ կգա։ Ինքը գիտի, օրինակ, մաման առավոտյան պատմում ասում է, գիտես, որ դու քնում ես, ես քեզ պաչիկ եմ անում, ու բայց գիտի, որ մաման իրոք տարածքում է, ինքը ոչ մի տեղ չի գնա։ Սրանք երբեմն լինում է, որ օրինակ այս խնդրով արդեն հոգեբանի մոտ ենք ուղղորդում, եթե երեխայի մոտ սուր սեպարացիոն խնդիր կա, որ երեխան ոչ մի ձև բաց չի թողնում ծնողին, դա արդեն առողջ չէ։ Մենք փորձում ենք այնպես անել, որ երեխան ու ծնողը կապված լինեն իրար եւ այսպես գան կոմպրոմիսային մի տարբերակի, որտեղ լուծումը բոլորին հնարավորություն կտա եւ առողջ լինել եւ երջանիկ լինել եւ վայելել այն շրջանը, որը շատ կարճ է տևում իրականում։ Իրոք, հետո փորձում ես հիշել, բայց այնքան արագ է անցել, որ նույնիսկ հիշել հնարավոր չէ։ Զրուցում ենք երեխաների քնի խանգարումների հարցով խորհրդատու Աստղնադիրյանի հետ, եւ մի էլի կարեւոր հարց՝ քնի ընթացքում, այսինքն քնի ծեսի շրջանակներում խաղալիքից կախվածությունն է, շատ երեխաներ կան, որ կոնկրետ չէ, մի թեկուզ արդեն մաշվել է, քրքրվել է, բայց ինքը միայն այդ խաղալիքով է քնում, ուրիշ ոչնչով չի շեղվում, չի կարողանում այդ քնի պրոցեսի մեջ մտնել։ Սա նորմալ է, առողջ է սա, թե անհանգստանալու կարիք կա։ Առողջ է, այսինքն երեխաները շատ կարող են։ Սա հատկապես ԿԿ-ից կտրվելուց հետո է նկատվում, երբ այդ մաման կրծքի ջերմությունը էլ չկան եւ դա փոխարինվում է ինչ-որ բարձով փափուկ խաղալիքով։ Դա նորմալ է, որտեղ երեխան ունի դրա կարիք, օրինակ մատիկը ծծելնել է նորմալ, երեխան գտնում է իր հանգստանալու ձևը, դա կլինի ծածկոցը, կլինի խաղալիքը, դրա համար օրինակ ծնողները, որ հարցնում են խնելու խաղալիք ոնց ներմուծեն, միշտ ասում երկու հատ գնեք նույնից, մեկը պահեք, օրինակ մեկը լվանակ, այն մյուսը տակ, որտեղ երեխաներ կան, որոնք շատ են կապում, դա եւս երեխայի բնավորության ու խառնվածքի մասին է խոսում, ինչքան զգայուն է երեխան, այդքան նրան պետք է անգլերեն է լավ, ինչու՞ transitional object են ասում, այսինքն անցումային առարկա, ինքն երեխան նորմալ է, որ կապվածության օղակներ ունենա, դա կլինի մարդը, կլինի խաղալիքը, կլինի վայրը, դա երեխայի այսպես անվտանգության այդ գոտին է, ապահովության, որ ինքը ստեղծում է, ու երեխայից դա կտրել, հանել չի կարելի։ Օրինակ նման էմոցիոնալ կապվածություն կարող է լինել նաև ծծակի հանդեպ, այսինքն երեխան արդեն կապված է ծծակի հետ, ոչ թե որպես ծծակ հենց, այլ որպես հենց այդ զգացմունքային օբյեկտ, որի հետ դրամը, նա եթե ծծակից կտրել է, ավելի լավ է մինչև 9-ից 12 ամսական, քանի երեխայի մոտ այս զգացմունքային կապվածություն չի առաջացել։ Ֆիզիկականին գումարվում է նաև հոգեբանական, վարքային արդեն, եւ հետո հոգեբանի կարիք է լինում, սա ես փաստում եմ նաև շատ հոգեբանների հետ համագործակցելով եւ ծնողական տարբեր սեմինարներին հետեւելով այդ հարցերին, շատ դաժան խնդիր է ծծակից կտրելը հարգելի մամաներ,
եթե դա իրոք, ինչպես նշեցիր, դու աստեղ 1 տարեկանից հետոին է փոխանցվում։ Ընդհանրապես ծծակը տեղից էլ խոր չի տրվում, եթե կա կրծքով կերակրում այն, եւ ստոմատոլոգներն են սա շատ հաճախ նշում, այդ կծվածքին է վնաս եւ կարիեսին է նպաստում եւ ԿԿ-ին է վնասում շատ հաճախ։ Լինում են իհարկե դեպքեր, երբ ոչ մի ձևով, ոչ մի վնաս չի զգում մաման, ծծակն էլ կար, ԿԿ-ն էլ կար, բայց վստահեցնում եմ, սա ավելի շատ բացառություններ են, քան օրինաչափություններ դրա համար։ Հանգստանալու կարողությունն է, որ երեխային մենք տալիս ենք այդ հանգստանալու գործիքը, ու եթե օրինակ ԿԿ-ի նման, հա, եթե անընդհատ ցերեկնել, գիշերնել, անընդհատ ամեն լացից, ամեն անհանգստությունից մենք նույն օբյեկտը տանք երեխային, երեխան արդեն ամեն անհանգստություն ենթագիտակցորեն կապելու է հենց դրա հետ, ու երբ սկսի վախենալ, ինքը ուզելու է ծծակ, երբ իրեն ինչ-որ մեկը նեղացնի, ինքը ուզելու է ծծակ, հա, նույնը նաև կրծքի դեպքում։ Դամա շատ կարևոր է, որ երեխայի էմոցիոնալ ինտելեկտի զարգացման վրա մենք երեխային կարողանանք ապրումակցել ու օգնել այդ էմոցիաները, կլինի հիասթափությունը, վախը, զայրույթը, միասին ձեռքը բռնած ինքնուրույն հաղթահարել։ Բնականաբար երեխան լաց կլինի այդ ընթացքում, մեծ կարևոր է երեխայի ձեռքը բռնել ու սովորացնել, որ ինչպես կարելի է դրա միջով անցնել, անվանել էմոցիան, հասկանում եմ, դու հիմա բարկացած ես, այլ չփնտրել այդ կարճ լուծումը, ծծակի տեսքով, կոնֆետի տեսքով, հա, նույնը թեկուս խաղալիքի տեսքով, բայց կաշարքի գաղափարը այստեղ ոնց որ դառնում է կոմպենսացիա։ Այո, այսինքն երեխան անթադ արդեն ոնց է, մենք մեծերիս մոտ որ սթրես է լինում, համեղ բան ենք ուտում, մեր ուղեղում արդեն ստեղծվում է, չէ՞, այդ կապը, անհանգստություն, համեղ բան, խնդիրը լուծվեց, հաճույքի գոտիները ակտիվացան։ Նույնը երեխայի մոտ է, անհանգստություն, ինքը իր օբյեկտը վերցրեց եւ հանգստացա։ Մենք պիտի կարողանանք այսպես այդ երեխայի մոտ առողջ էմոցիոնալ այդ մթնոլորտը ապահովել, որ երեխան կարողանա ամենատարբեր զգացմունքների մեջով անցնել։ Ու այստեղ չեմ ասում, օրինակ երեխային թայմաուտ անել կամ դրանք բոլորը բացառված են, այլ նստել կողքը, ձեռքը բռնել, անվանել, գիտեմ դու հիմա ինքս սա ես ուզում։ Նույնը օրինակ նաև համատեղ, եթե երեխան ամեն գիշեր գալիս է ծնողների անկողին ավելի մեծ տարիքում, մենք երեխային բացատրել ասել, գիտեմ, հասկանում եմ, դու սա ես ուզում, բայց օրինակ մենք այսպեսի կանոններ ունենք, որոնք պահում ենք, ու կարող է այս նույն նախադասությունը մի գիշերվա ընթացքում 15 անգամ, 40 անգամ կրկնվի, բայց միայն այդպես է հնարավոր երեխայի հետ համագործակցել, բացատրել եւ մեր կանոնը առաջ տանել, երեխային սովորացնել մեր ընտանիքի կանոնը, եւ միևնույն ժամանակ երեխային օգնել հասկանալ դա եւ երեխայի կողքը լինել։ Այստեղ բաղում ենք սա։ Աստղ մենք շատ խոսեցինք վարքային հոգեբանական խոսքային տարբեր շեշտադրումներից, մի պարզ հարց վերջում ուղեմ, ամեն դեպքում սա էլ մամաներին հատկապես, հղի կանանց, ովքեր պատրաստվում են երեխայի լույս աշխարհ գալուն կամ ովքեր նորածին ունեն եւ տուն են գալու, քնելու պայմաններին է հարցը վերաբերում, ոչ թե հոգեբանական, այլ պարզ, օրինակ գույներ ընտրել, մահճակալի պարագաներ, չէ՞, ամրացվող կան այնտեղ, շարվող կան, դասավորվող, բարձ լուսավորություն, նույնիսկ անկողնային պարագաների որակ, ինչ որ ուղղորդումներ կան այստեղ քնի խորհրդատուի կողմից։ Առաջինը, միշտ ինչին ուշացում ենք դարձնում, դա անվտանգությունն է։ Անվտանգությունը ամենից կարևոր է, այսինքն մահճակալի։ Ամենից ելնում է դրանից միայն։ Այո, առաջինը դա, հետո էլի գնում ենք դեպի վարքաբանական, հոգեբանական գործոնները, ճաղերը չպիտի լինեն շատ լայն, որպես երեխայի գլուխը հանկարծ չմնա ճաղերի արանքում, պետք է լինեն բնական նյութերից պատրաստված անկողնային պարագաներ, բամպերներից եւ բարձերից, եւ երեխայի մահճակալում օտար ցանկացած իրից խուսափում ենք, դրանք անվտանգ քնի կանոններով արգելված են, որտեղ փոքր երեխան, չնայած դեռ չոչ չի անում,
չի պատկվում եւ այլն, բայց ինքը շատ շարժուն է քնում եւ քիթիկով հպվել է որևէ փափուկ օբյեկտի, կարող է արդեն մանկական հանկարծամահության վտանգ առաջացնել եւ դրա համար փափուկ իրերից խուսափում ենք ամեն կերպ։ Այնպես ենք, եթե երեխայի համար պատրաստում ենք առանձին սենյակ, այսինքն երեխան պլանավորում ենք, որ նա պիտի նաեւ հետագայում ուրիշ սենյակում քնի, նայում ենք նաեւ, որ մահճակալը պիտի լինի հեռու պատուհանից, հոսանքի աղբյուրներից, չպիտի լինեն սենյակում ընկնող, շրջվող պահարաններ կամ ինչ-որ այդպես օբյեկտներ, խաղալիքներ կամ ծաղկամաններ, եթե կան պահարաններ, դրանք պիտի պատին ամրացված լինեն։ Եթե մենք պատրաստվում ենք նրան, որ երեխան օրինակ կարող է ինչ-որ մի շրջան մահճակալի տիճնել եւ այլն, դա իր սենյակն է։ Ամեն օրը վտանգները հաշվի ենք առնում։ Այո, մահճակալը ասացի, որ եթե միացնում ենք վիդեո կամ աուդիո դայակ, որոնք խոսանքից պիտի սնուցվեն, դրանք ավելի լավ է լինեն մահճակալից հեռու եւ մի փոքր վատ տեսնենք, քան օրինակ խոսանքի աղբյուրը կամ լարերը լինեն մահճակալի վրա։ Դրանք եւս վտանգավոր են, կարող է ընկնեն երեխայի վրա եւ այլն։ Եվ հոգեբանական տեսանկյունից սենյակը պիտի լինի քնին տրամադրող, առանց վառ լույսերի, խաղալիքների, եթե հնարավորություն կա ունենալ թուլացող, այսպես մարող լույս, օրինակ ծեսի ժամանակ լույսը թուլացնել, ինչեւ որ հետո վերջում լրիվ կանջատենք։ Եվ խաղալիքները, մոբիլը ինքը շատ այսպես պետքական բան չէ, այսքան շատ մասնագետներ դրա օգտակարության մասին չեն խոսում, ինքը շատ լավ բան է խաղալու համար, բայց երեխային քնից կարող է շեղել եւ բացի այդ եւս, հա, այնտեղ բարձրություն կա, չափեր կա, որ օրինակ երեխան հանկարծ թաթիկով չբռնի, հանկարծ լարերի մեջ, թելերի մեջ չխճճվի եւ այսպես եւ անվտանգ եւ քնին տրամադրող։ Շատ շնորհակալություն, բազմաթիվ հարցեր մնացին, ես երևի թե խնդրեմ եւս մեկ եթեր անենք մնացած հարցերին պատասխանելու համար ավելի մեծ տարիքի, ասենք ոչ նորածնային տարիքի երեխաների քնի հետ կապված։ Հարգելի ուղդիրներ, զրուցում էինք երեխաների քնի խանգարումների հարցով խորհրդատու Աստղնադիրյանի հետ, ձեզ համար աշխատեցի ես, Լուսի Քոչարյանս, անպայման կհանդիպենք Աստղի հետ մեկ այլ եթերում, հետևեք անոնսներին։ Շնորհակալություն Աստղ եւ ցտեսություն բոլորին։ Thank you.